ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Ռուսաստանի, Ֆրանսիայի ու Միացյալ Նահանգների դիմումի հիման վրա հոկտեմբերի 19-ին կքննարկի Ղարաբաղում առկա իրավիճակը, ՌԻԱ Նովոստին է հաղորդում, ինչ կարող ենք ակնկալել այս քննարկումից, հիշելով այն առաջին քննարկումը, որի հետ կապված հայտարարություն եղավ։ Երկու շաբթի օրը սպասվում է փակ քննարկումը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, բնականաբար ենթադրվում է, որ այնտեղ ներկայացվելու է իրավիճակը, տեսականորեն կարելի ակնկալել, որ ՄԱԿ-ը հայտնելու է իր անհանգստությունը եւ կոչ է անելու խաղաղություն հաստատել, չմոռանանք մեկ հանգամանքը, որ այս responsibility to protect գաղափարի շրջանակներում կա եւս մեկ քայլ, որտեղ հենց ՄԱԿ-ը պետք է կայացնի որոշումը դրա մասին, որ կարող են կիրառվեն համապատասխան խաղաղապահ ուժերը, դարա որոշման լիազորությունը հենց անվտանգության խորհրդին է պատկանում ՄԱԿ-ի, համ միայն դրանց հետո կարելի է կիրառել օրինական ձևով համապատասխան միավորներ, ակնկալել այսօր, որ քննարկվելու է նաեւ հարցը խաղապաղների հետ կապված, մի քիչ գուցե շուտ է, բայց բացառել դա դժվար թե հնարավոր, բայց բոլոր դեպքերում ենք խոսում ենք, որ ՄԱԿ-ը ըստեղության ուշադրություն կդարձնի կողմերին, որ անհրաժեշտ է պահպանել այն պայմանները, որոնց մասին խոսվում էր Լավրովի հայտարարության մեջ Մոսկվայում բանակցություններից հետո, եւ երևի կոչ արվելու բանակցային միջոց։